չէ՞, դուգանային անթուրատեի տեղում եթե կա տեսախցիկ, ճիշտ է։ Ավտոտեսուչ են իրավունք, ճիշտ է դուգանի։ Իսկ ով ասում որ ավտոտեսուչը ճանապարհային ոստիկանը պետք է անտարբեր ասեն։ Դուգանքը ոչ թե դառնում է մեկ անգամ, այլ դառնում է նույն դուգանքից 2-3 անգամ տարբեր ժամանակահատվածներ։ Ուրեմն թույլ տվեք այս հարցին ես հարցով։ Քանի անգամ է անգամա որ դուք անձամբ մի խախտման համար 2-3 կամ մի քանի անգամ ավել տուգանք ես կարամ հիմա ապացուցեմ ակտերով քանի անգամ է եղել բազմաթիվ անգամ ես կարամ ցույց տամ նույն օրը ժամերի հետ կապված խնդրեմ այդ տուգանքը նույն օրը կարող է 10 հատ արձանագրություն էլ կազմի նույն օրը ես ասում եմ նույն տեղում նույն խախտման համար նույն օրը նույն խախտման համար նույն օրը այդ անձամբ դուք այդ նույն խախտման համար 2 կամ ավել անգամ 3 անգամ 3 անգամ ուրեմն եթե անգամ նմանատիպ դեպք էլ լինի անգամ նմանատիպ դեպքին յուրաքանչյուր վարորդ այդ կատարած խախտման համար մոտումա ընդամենը տուգան 1 անգամ երբեք չի եղել որ նույն տեղում նույն օրը նույն խախտման համար վարորդը 2 կամ ավել անգամներ վճարի ես ասեմ ես ակտերը ես մոտումա ես ակտերի քանակը տրամադրել եմ երկարացել եմ 6 անգամ որպեսի մոտը բայց քանի որ ասենք թե ես էսի մոտում ուրեմն ֆինանսապես մի անգամ կարելի է մոտել